Փետրվարի 22-ին ժամը 11:50-ին վաղարշապատ բժշկական կենտրոնից ոստիկանության վաղարշապատի բաժինահազանգ է ստացվել, որ հրազենային վնասվածքներով հիվանդանոց է տեղափոխվել 36-ամյա տղամարդու դի։ Բուժհաստատություն մեկնած ոստիկանության մի շարք ստորաբաժանումների ծառայողներ, ձեռնարկելով օպերատիվ հետախուզական անհետաձգելի միջոցառումներ, պարզել են, որ Էջմիածին քաղաքի Արամ Մանուկյան փողոցի թիվ 304 հասցեում 36-ամյա տղամարդու ուղղությամբ ինքնաձիգով կրակել է Էջմիածնի բնակիչ 62-ամյա մի տղամարդ, որը դեպքի վայրից հեռանալիս թողել է հանցագործության գործիք ինքնաձիգը։ Բացահայտման աշխատանքներին միացած ոստիկանության Մալաթիայի բաժնի քրեական հետախույզների բացատրական աշխատանքի շնորհիվ դեպքի օրը ժամը 13-ի սահմաններում կասկածվողը ներկայացել է ոստիկանություն, ապա տեղափոխվել տարածքային քնչական բաժին ու ձերբակալվել։ Դեպքի վայրում հայտնաբերված գործարանային համարով Կալաշնիկով ինքնաձիգը, պարկուչներն ու գնդակներն ուղարկվել են փորձաքննության։ Սպանության հատկանիշներով հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Փետրվարի 22-ին ժամը 16:50-ին հիվանդանոցից ոստիկանության հրազդանի բաժնում հաղորդում է ստացվել, որ թիկունքի ձախակողմյան գոտկային հատվածի ծակած կտրած երկու վերք նախնական ախտորոշմամբ բուժօգնության է տեղափոխվել դանակահարված 17-ամյա մի քաղաքացի։ Հիվանդանոց մեկնած ոստիկանության ծառայողներին բժիշկը հայտնել է, որ տուժածնի վիճակի չէ բացատրություն տալու։ Դեպքի արդիվ հարուցված քրեական գործի շրջանակում ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ տեղեկություններ են ստացվել, որ փետրվարի 22-ին ժամը 16:30-ի սահմաններում Մեղրաձոր համայնքի միջնակարգ դպրոցին հարակից ճանապարհին վիճաբանության ժամանակ 17-ամյա մի պատանի սուր կտրող ծակող առարկայով հարվածներ է հասցրել և մարմնական վնասվածքներ պատճառել իրեն հասակակից համագյուղացուն։ Բացատրական աշխատանքի շնորհիվ փետրվարի լույս 23-ի գիշերը 00:40-ի սահմաններում պատանին ներկայացել է ոստիկանության հրազդանի բաժին, տվել է խոստովանական ցուցմունք և ձերբակալվել։ Ձեռնարկվում են միջոցառումներ հանցագործության գործիքը հայտնաբերել ուղղությամբ, կատարվում է նախաքննություն։ Փետրվարի 21-ին ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության բաժնի 6-րդ բաժարմունքի աշխատակիցները գրպանահատության երկու դեպք բացահայտեցին։ Առաջին դեպքը Շենգավիթ վարչական տարածքում էր կատարվել, ժամը 17-ի սահմաններում թիվ 12 երթուղու ավտոբուսում մի կնոջ պայուսակից դրամապանակ էին գողացել, որի մեջ եղել էր փող։ Մասնագիտացված ստորաբաժանման աչալուրջ ծառայության շնորհիվ դեպքից րոպեներ անց կասկածվողը բռնվեց։ Գրպանահատության դեմ պայքարի բաժանմունքի ծառայողները Արտաշիսյան փողոցից ոստիկանության Շենգավիթի բաժին բերման ենթարկեցին Շիրակի փողոցի 65-ամյա մի բնակչի։ Տղամարդու անձնական խուզարկությամբ գողոնը հայտնաբերվեց, տուժողից ընդունվեց հաղորդում։ Մյուս դեպքը գրանցվել էր ոստիկանության կենտրոնական բաժնում ժամը 18:30-ին, միկին հաղորդում էր տվել, որ ժամեր առաջ Մաշտոցի պողոտայում նկատել է, որ ուսապարկից գողացել են դրամապանակը, որի մեջ եղել էր փող։ Օպերատիվ խումբը որոնողական աշխատանք սկսեց, նրանց միացան ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության բաժնի գրպանահատության դեմ պայքարի բաժանմունքի ծառայողները, որոնք էլ տեղեկություններ ստացան, որ գողությունը հնարավոր է կատարած լինի Խարբերթի 31-ամյա մի բնակիչ։ Նույն օրը կասկածվողը Բաղրամյան պողոտայից բերման ենթարկվեց ոստիկանության կենտրոնական բաժին և տվեց խոստովանական բացատրություն։ Հանգամանքները պարզվում են, գողության դեպքերով նախապատրաստվում են նյութեր։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, փետրվարի 21-ից 24-ը Հայաստանի Հանրապետության ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 140 դեպք, որից 6-ը նախկինում կատարված։ Մասնավորապես անձնական ունեցվածքի գողության 45, մարմնական վնասվածք հասցնելու 27, խարդախության 18 և թմրամիջոցի հայտնաբերման 9 դեպք է գրանցվել։ Արձանագրվել է ընտանեկան բռնության 6, յուրացման կամ վատնման, պաշտոնեական լիազորությունների չարաշահման և սպանության սպառնալիքի 3 քական, անձի առևանգման, շորթման, ապօրինի ծառահատման, իշխանության ներկայացուցչի նկատմամբ բռնության, պաշտոնական կեղծիքի կամ անփութության ու ծեծի երկուական դեպք։ Նաև սպանության սպառնալիքի, գույքի դիտավորությամբ ոչնչացման, խուլիգանության, զենք սինամթերքի արգրավման, փաստաթղթի կեղծիքի, թմրամիջոցի մաքսանենգության և կենթանու նկատմամբ դաժան վերաբերմունքի մեկական դեպք։ Հայտնաբերվել է 3 անհետ կորած 10 հետախուզվող, կամավոր ներկայացել է 1-ը։ Գրանցվել է զենք սինամթերքի
Չերքի կամավոր հանձնման 7 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է անձնական ունեցվածքի գողության 3, բնակարանային գողության 2 և անձի առևանգման 1 դեպք։ Անցած 3 օրվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 37 պատահար, ինչի հետևանքով 2 մարդ զոհվել է, 57-ը ստացել տարբերաստիճանի մարմնական վնասվածքներ։ Հարգելի վարորդներ, եղեք զգոն և ուշադիր, մի գերազանցեք սահմանված արագությունը, օգտվեք ամրագոտիներից, երթևեք էլի սպահպանեք միջտարածություն ու հետևեք ճանապարհային երթևեկության կանոններին։ Ամիսներ առաջ ոստիկանության Իջևանի բաժնում գողության վերաբերյալ հաղորդում ստացվեց։ Իջևանի էլեկտրական տեխնիկայի խանութ սրահներից մեկից գողացել էին բջջային հեռախոսներ։ Դեպքի հարթիվ տարածքային քնչական բաժնում քրեական գործ հարուցվեց, որի շրջանակներում Իջևանի քրեական հետախույզները ձեռնարկեցին տարաբնույթ օպերատիվ միջոցառումներ, համագործակցելով Տավուշի մարզային վարչության ու նախաքննական մարմնի ծառայողների հետ։ Հետևողական աշխատանքի արդյունքում փետրվարի 18-ին հանցագործությունը բացահայտվեց։ Ոստիկանության Իջևանի բաժին բերման ենթարկված ապաքնչական բաժին ներկայացված 33-ամյա տղամարդը խոստովանական ցուցմունք տվեց։ Նրան մեղադրանքի առաջադրվել, խափանման միջոց էլ ընտրվել է կալանավորումը։ Հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Ոստիկանության Թալինի բաժնի քրեական հետախույզները իրացնելով ստացված օպերատիվ տեղեկությունները թմրանյութ պահելու և օգտագործելու կասկածանքով վերման են ենթարկել Երևանի բնակիչ 41-ամյա մի տղամարդու։ Անձնական խուզարկությամբ նրա բաճկոնի գրպանից հայտնաբերվել է դեղնականաչավուն չորացված մանրացված զանգված։ Տղամարդը հայտնել է, որ այն թմրանյութ է, ամիսներ առաջ հավաքել է վայրաճ կանեպի բույսից և պատրաստել իր օգտագործման համար։ Հայտնաբերվածն ուղարկվել է փորձաքննության։ Փետրվարի լույս 21-ի գիշերը ոստիկանության Թումանյանի բաժնի պարեկայինները շրջիկ ծառայություն իրականացնելիս Դսեղ գյուղի վարչական տարածքում ստուգել են Մարծ գյուղի բնակիչ 52-ամյա մի տղամարդու բեռնատարը, որը բարձված է եղել մոտ 6 խորանարդ մետր փայտանյութով։ Վարորդը բեռի օրինականությունը հավաստող փաստաթուղթ չի ներկայացրել։ Բեռնատարը տեղափոխվել է ոստիկանության Թումանյանի բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Պարզվել է, որ վարորդը փայտանյութը ձեռք է բերել Մարծ գյուղի մի բնակչից Վանաձոր տեղափոխելու համար։ Դեպքի արդիվ նյութերը նախ պատրաստվում, նշանակվել է մասնագիտական ստուգում, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Փետրվարի լույս 22-ի գիշերը 00:15-ի սահմաններում ոստիկանության Ջերմուկի բաժնի պարեկապահակետային ծառայողները Զախափնյակ փողոցի շենքերից մեկի բակում հայտնաբերել են նույն շենքի 44-ամյա մի բնակչի, որը իրականացնում էր հրավառություն։ Փաստի արդիվ կազմվել է վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն։ Կրկին հորդորում ենք, ժամը 23-ից հետո չիրականացնել հրավառություն, ոստիկանությունը հետևողական է։ Փետրվարի 17-ից 23-ը ճանապարհային ոստիկանության առաջին սպայական գումարտակի ծառայողներն ուժեղացված ծառայություն են իրականացրել մայրաքաղաքում, պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 179 մեքենա, որոնցից 14-ի վարորդները եղել են ալկոհոլի ազդեցության տակ։ Մյուսների վարորդները չեն ունեցել համապատասխան փաստաթղթեր կամ թույլ են տվել ճանապարհային երթևեկության կանոնների կոպիտ խախտումներ, վտանգելով երթևեկության այլ մասնակիցների կյանքն ու առողջությունը։ Հայտնաբերվել է նաև թաղանթապատված դիմապակիով 65 մեքենա։ Նույն ժամանակահատվածում մարզերում ուժեղացված ծառայություն են իրականացրել ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի ծառայողները, որոնք պահպանվող հատուկ տարածք են տեղափոխել 98 մեքենա, 62-ի վարորդները եղել են ոչ թափ վիճակում, բացի այդ հայտնաբերվել է առանց համարանիշերի շահագործվող 4, առանց ապա պայմանագրի 35, թաղանթապատված դիմապակիով 56 տրանսպորտային միջոց։ Փետրվարի 24-ին ճանապարհային ոստիկանության առաջին սպայական գումարտակի ծառայողները մայրաքաղաքում ծառայության ընթացքում հատուկ ուշադրություն դարձրին աղբատար մեքենաների աշխատանքի համար խոչընդոտ հանդիսացող մեքենաներին։ Աղբամանների դիմաց կայանված մեքենաները խոչընդոտում են աղբատար մեքենաներին աշխատելիս։ Ծառայության ընթացքում հայտնաբերվեցին նման մի քանի մեքենաներ, որոնց վարորդներին ճանապարհային ոստիկանները հորդորեցին տեղափոխել տրանսպորտային միջոցները այդ հատվածներից։ Այն մեքենաների վարորդները, որոնք կատարել էին անման խախտումներ, ճանապարհային ոստիկանները նրանց նկատմամբ կազմեցին վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություններ։ Հարգելի վարորդներ, մեքենաները մի կայանեք աղբամանների դիմաց և պահպանեք ճանապարհային երթևեկության կանոնները։
Փետրվարի 14-ից 24-ը ճանապարհային ոստիկանների կողմից հայտնաբերված խախտումներով մի շարք վարորդներ զրկվել են վարորդական իրավունքի վկայականից։ Նրանցից 5-ը երթևեկել են առանց համարանիշի, 2-ը հրաժարվել են անցնել սթափության զննություն, 12-ը եղել են ոչ սթափ վիճակում և նրանց արյան 1 լիտրի մեջ մաքուր ալկոհոլի պարունակությունը գերազանցել է 1 գրամը կամ նրանց 1 լիտր արտաշնչած օդի մեջ մաքուր ալկոհոլի պարունակությունը գերազանցել է 0.5 միլիգրամը։ 2 վարորդի մեքենաների վրա տեղադրված են եղել գերհզոր ձայնազդանշանային համակարգ և կարմիր ու կապույտ փարոսիկներ։ Մի վարորդ մեքենան վարել է փոխարինված դեղին համարանիշով, ևս մեկը 1 տարում 2-րդ անգամ մեքենան վարել է ոչ սթափ վիճակում, իսկ մի վարորդ էլ չի ենթարկվել ճանապարհային ոստիկանի օրինական պահանջին և դիմել է փախուստի։ 19 վարորդի նկատմամբ նախապատրաստված նյութերն ուղարկվել են դատախազություն ոչ սթափ վիճակում առանց վարորդական իրավունքի վկայականի մեքենա վարելու համար։ Հարգելի վարորդներ, պահպանեք ճանապարհային երթևեկության կանոնները.